Բարև բոլորին, լուսինա անցնումը ցուլ նշան, սեպտեմբերի 20-ին, ժամը 13:02 րոպեից մինչև սեպտեմբերի 22-ը, ժամը 14:27 րոպե։ Լուսինա ցուլում դա գեղեցկության, սիրո և ֆինանսի տունն է։ Երբ լուսինա մտնում է ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղությունը և կանացի սկզբունքը։ Աշխատանք և կարիերա։ Այս օրերը բարենպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն և գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը և կահույքի արտադրությանը։ Եվ այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության և կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապանների և բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Ֆինանսներ. Այս օրերին կարող եք գումար կուտակել, կարող եք գնել տուն, հողատարածք, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար. շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն։ Հարաբերություններ. Այս պահին սկսված սիրավեպերը, եթե առաջին օրը իհարկե հաջող լինի, կլինեն երկար, լիկրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են պահում իրենց երեխաները։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված և դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց։ Առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին։ Տվեք նրանց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Այս շրջանը բարենպաստ է գլխամաշկը բուժելու համար։ Արդյունավետ կլինի մաշկի և հյուսվածքների մակերեսի վրա խորը ազդեցության հետ կապված պրոցեդուրաները։ Դիմակը քսելուց առաջ անպայման մաքրեք ձեր դեմքը։ Քսուկներից ավելի հարմար կլինեն բիոակտիվ բաղադրիչներով և ծովային հավելումներով ճարպային քսուկները։ Ցուլը, կույսը և այծեղջյուրը կարող են օգտվել ջերմացնող և հանգստացնող մերսումից, հարթեցնելով կնճիռները։ Խոյը, առյուծը և աղեղնավորը կարող են բուժվել մաշկի բորբոքումների դեմ և կատարել մազահեռացումներ։ Ձկները, խեցգետինները և կարիչները կարող են տաք կոմպրեսներ անել և տերմոլիֆտինգ։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է միայն որովայնի, ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակումային մերսումը և պասիվ մարմնամարզությունը մարմնի այդ հատվածում։ Լավ է մազերը բայց գույնով ներկեր, հոնքերը հանել։ Այդ օրը խոցելի են պարանոցը, կոկորդը, ձայնալարերը, վահանաձև գեղձը և նշագեղձերը։ Այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում և իհարկե նվազող լուսնի ժամանակ ևս չի թույլատրվում վիրահատություններ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։